Այս թեստի ընթացքում դուք կարող եք ստուգել, թե ինչքանով է զարգացած ձեր հիշողությունը և տրամաբանությունը։ Տեսանյութի վերջում չմոռանաք մեկնաբանություններում կիսվել ձեր արդյունքներով։ Իսկ եթե դեռ չեք բաժանորդագրվել HayFun TV յութուբյան ալիքին, ապա անպայման սեղմիր բաժանորդագրման կարմիր կոճակը և իր կողքին գտնվող զանգակի կոճակը։ Այդպիսով բաց չեք թողնի հաճախ թողարկվող ուսուցողական և հետաքրքիր տեսանյութերը։ Եթե արեցիր, ապա գնացինք։ Համար 1. Հիմա ձեզ սպասվում է թեստ, որը կստուգի, թե ինչքան զարգացած է ձեր հիշողությունը։ 15 վայրկյանում դու կտեսնեք 5 նկար։ Նայեք ուշադիր և փորձեք ամեն մի նկարից հիշել հնարավորինս շատ դետալներ։ Դրանից հետո դուք կպատասխանեք 5 հարցի այդ նկարների հետ կապված և կիմանաք, թե ինչքանով է զարգացած ձեր հիշողությունը։ Եվ այսպես ուշադիր նայեք նկարներին։ Իսկ հիմա հարցերը, որ փողոցի անունն էր ցուցանակի վրա, պատասխանի տարբերակները դուք տեսնում եք ներքևում։ Որ գույնով էր վառվում լուսակիրը։ Ինչ համարուն էր ավտոբուզը այս նկարում։ Ինչ կար ափսեում։ Որ ժամն էր ժամացույցների վրա։ Հենց հիմա գրեք մեկնաբանություններում, թե այս 5 հարցերից քանիսին ճիշտ պատասխանեցիք։ Համար 2. Հանրահայտ բրենդների անունները և լոգոտիպերը դուք տեսնում եք գրեթե ամեն օր խանութներում, փողոցում և գովազդային վահանակների վրա։ Իսկ հիմա ստուգենք, թե ինչքան լավ եք հիշում դուք դրանք։ Գնացինք։ Համար 3. Իսկ հիմա ձեզ սպասվում է մի քանի էմոջի հանելուկներ։ Այս անգամ նրանց վրա կոդավորված են լինելու հայտնի ֆիլմերի անունները։ Եվ այսպես, ֆիլմ համար 1.
համար 4. Պատկերացրեք, որ մի պայծառ օր դուք պատահաբար ընկերեք ջրհորը։ Բարեբախտաբար այնտեղ ընկնելուց ձեզ հաջողվել է ողջ մնալ, բայց այնտեղից դուրս գալու համար ձեզ պետք է հաղթահարել 30 մետր բարձրություն թաց պատերի վրայով։ Դա հնարավոր է, բայց կա մի խնդիր. ամեն օր դուք բարձրանում եք 3 մետր վեր, իսկ երեկոյան, երբ արդեն չեք կարողանում բարձրանալ, 2 մետր ներքև եք իջնում։ Ուշադրություն հարցը, քանի օր ձեզնից կպահանջվի, որպեսզի դուրս գաք ջրհորից։ Եվ այսպես ճիշտ պատասխանը, ձեզ այնս կպահանջվի 28 օր ջրհորից դուրս գալու համար։ Իրականում դուք վեր կբարձրանաք օրեկան 1 մետր, այսինքն 27 օրում դուք կբարձրանաք 29 մետր, բայց երեկոյան կիջնեք 27 մետր բարձրության, եւ արդեն հաջորդ 28-րդ օրը, հաղթահարելով 3 մետր, դուք կարող եք դուրս գալ ջրհորից։ Գրեք մեկնաբանություններում, թե ինչքանով է զարգացած ձեր հիշողությունը եւ քանի ճիշտ պատասխան տվեցիք։ Բաժանորդագրվեք ալիքին, եթե դեռ չեք բաժանորդագրվել, սեղմեք զանգակի կոճակը և դրեք լայք, եթե ձեզ դուր եկավ տեսանյութը, իսկ մենք կհանդիպենք։